Հնդկաստան, հեքիաթային և ծայրահեղությունների շքեղ երկիր, որը գրավում է իր գույներով և ճարտարապետությամբ։ Կերամ ամարած ընկերությունը չշրջանցեց այս հնագույն երկիրը, ավելացնելով այն 2014 թվականի երկրների ցանկին Հնդկաստանի թեմատիկ հավաքածուով։ Կերամիկական սալիկների և կերամոգրանիտի չափազանց օրիգինալ և ինքնատիպ հավաքածու յուրահատկությունը գնահատողների համար։ Համեցեք ծանոթանալու այս տարվա նոր հնդկական հավաքածուին Կերամ ամարացի նորաբաց խնուցրեհում։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճախնին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարի։ Ես իսկապես ձեր տուն այս ձևով չպիտի գայի։ Ուղղակի շատ անհանգստացա ու խառնվեցի իրար, երբ իմացա, որ աղջիկս եկել է այստեղ։ Իսկ ինչ կա դրա մեջ, ինչքան գիտեմ, իմ տղան ու ձեր ամուսին ընկերներ են, չէ՞։ Հա, դուք ինձ սխալ հասկացաք ուղղակի, հարցը Ռուբենը չի։ Խոսքը գնում այդ աղջիկա մասին, ես շատ եմ անհանգստանում, չեմ ուզում, որ աղջիկս այդ անպատկառի հետ շփվի, նա շատ վատ օրինակ աղջիկս համար։ Իսկ ո՞վ այդ կինը։ Ռուբենը ու այդ աղջիկ ընկերություն են անում։ Ինչ է նշանակում ընկերություն են անում։ Դե, ինչքանով որ ես եմ հասկանում, պատրաստվում են ամուսնանալ։ Ամուսնանա։ Գիտեք, նույնիսկ լեզուս չի պտտվում ասել, բայց Ռուբենը սիրային կապի մեջ է իմ տան աշխատողի հետ։ Տղաս չի կարող նման մեկի հետ լինել։ Նա, ես էլ եմ շատ զարմացած։ Ռուբենը շատ հաճախ է մեր տուն գնում գալիս, ու ես նույնիսկ չեմ էլ կարողացել նկատել, ոնց է այդ հետանամոթը Ռուբենին կապել։ Իհարկե, ներողություն եմ խնդրում, որ նման բառեր եմ օգտագործում, բայց… Իրերը պետք է իրենց անուններով կոչել։ Ասում եք, ով այդ կինը։ Սովորական մի աներես աղջիկա, ով հարուստ տղամարդ տեսել ու որոշել է, որ պիտի իրենով անի, որպես իր խեղճ ու կրակ կյանքը մի քիչ բարելավի։ Ռուբեն, իսկ գուցե դուք սխալվում եք։ Ես չեմ կարծում, որ Ռուբենը կարող էր նման անմտածված քայլ անել։ Գիտեք, ես իրականությունն եմ ասում։ Ռուբենը մեր ընտանիքի համար շատ հարազատ մարդ է, ու ինձ համար էլ շատ դժվար է կողքից նայել ու տեսնել, ոնց է Ռուբենի նման տղամարդը կապվում նման աղջկա հետ։ Իսկ երբվանից եք իմացել նրանց կապի մասին։ Չեմ կարող հաստատ ասել, բայց դա կարևոր չի։ Հիմա կարևորը Ռուբենի աչքերը բացանելն է, որպեսզի Ռուբենը ճակատագրական սխալ թույլ չտա։ Այսինքն, ամեն ինչ այդքան լուրջ է, հա՞։ Գիտեք, այդ կինը հիմա մեր տանն է ապրում, որովհետև ուրիշ գնալու տեղ չունի։ Գյուղից է եկել, փաստաթղթերի հետ էլ ինչ-որ պրոբլեմներ ունի։ Ռուբենի հետ երեք դուրս են եկել, ինձ թվաց, որ Ռուբենը իրեն բերել է ձեր տուն։ Դրա համար էլ ես միանգամից եկա այստեղ, երբ իմացա, որ աղջիկս էլ է եկել այստեղ։ Ես չեմ ուզում, որ նման աղջիկա հետ շփվի իմ արփին, հասկացեք ինձ։ Իսկ ի՞նչ է այդ աղջիկա անունը։ Անուշ, այդ աղջկա անունը Անուշ է։
Անուշս։ Երիկա դից լարվես մի անհանգստացի մամայից դուրը կգաս։ Չգիտեմ, Ռոբ։ Դու իրա միակ տղան ես ու ինչքանով մամայի դուրը կգա, որ ինքս հասարակ կնոջդ պետք է համոստանաս։ Անուշ, նախ ես քեզ հետ համաձայն չեմ։ Երկրորդն էլ լավ, ենթադրենք տենցա։ Ինչ ես առաջարկում թակուն ամուսնանանք։ Դա չէ, այդ ճիշտ չի լինի։ Ահա, բա որ ասում եմ, ուրեմն քեզ խելոք պահի ու ամեն ինչ լավ լինելու է, հա՞։ Մի լարվի։ Ռոբ, հասկացի, կնոջ համար դա շատ կարևոր պահ է ծանոթանալ իր սիրած տղամարդու մոր հետ։ Ու ես հիմա պատրաստ չեմ այդ քայլին։ Ու ես չեմ ուզում իր վրա վատ տպավորություն թողնեմ։ Չեմ հասկանում, ինչի ես այդպես ասում։ Մի հատ վիճակս նայի։ Տեսքը հիանալի է։ Ով Անուշ, գոնե դու պիտի չխոսաս տեսքից, էլի։ Մանավանդ տես կսկսված վիճակով, չէ՞։ Կմտածի որտեղից եմ փախել։ Լավ, հասկացա ինչ ես ուզում ասես։ Ուզում ես հենց առաջին իսկ հանդիպման ժամանակ մերոնց վրա անկրկնելի ցնցող տպավորություն թողնես, հա։ Չէ, ուզում եմ նորմալ տպավորություն թողնել։ Ուզում եմ, որ մաման մտածի, որ ես արժանի եմ քո կողքին լինեմ։ Լսի ցավը տան։ Այդ հարցը լուծող հարց է։ Հիմա մենք ճանապարհին միտեղ կգանգնենք, մի բան կուտենք, հետո կգնանք խանութ ու քեզ համար շոր կառնենք, շատ սիրուն։ Քեզնից սիրուն չենք ճարի, բայց մի բան կգտնենք։ Չէ, Ռուբեն, ես չեմ ուզում քեզ նեղություն տամ։ Հիմա ես արդեն աշխատում եմ ու ես ինքս իմ համար այդ հարցերը կլուծեմ։ Անուշ, ինչեր ես խոսում։ Դու հիմա իմ կինն ես ու ես պարտավոր եմ քեզ համար այդ ամենը անել։ Հիմա ամենակարևորը այն է, որ դու չլարվես ու հասկանաս, որ դու արդեն իսկ իմ ընտանիքի անդամն ես։ Անուշ, ինչ որ մի քիչ շատ են զուգադիպությունները։ Ինչ զուգադիպություն, ինչ նկատի ունեք։ Սրանից մի որոշ ժամանակ առաջ հեռավոր մի շրջանում Ռուբենը ծանոթացել էր Անուշ անունով մի աղջիկա։ Ժաննան Ռուբենիս հաշնացուն իմացել էր դրա մասին ու հասել էր այնտեղ։ Իհարկե հիմա Ժաննան ու Ռուբենը կապ չունեն իրար հետ, բայց ինչքան ես գիտեմ, այդ Անուշը անհետացել էր Ռուբենիս կյանքից։ Ու հիմա նորից Անուշ։ Չգիտեմ, գուցե մենք նույն մարդու մասին չենք խոսում։ Ինչքան ժամանակ է այդ Անուշը ձեր տանն ամնում։ Դե ես վերջերս ա եկել։ Իսկ Ռուբենը ձեզ ինչ-որ բան պատմել ա Անուշի մասին։ Չէ, առանձնապես ոչինչ չի պատմել, ուղղակի գիտեմ, որ տղաս հանդիպել այդ աղջկան ու միանգամից սիրահարվել ա։ Ու այդ աղջիկը հանկարծակի անհետացել ա։ Կարծում եմ, որ մենք նույն մարդու մասին ենք խոսում։ Ամեն դեպքում համընկնում։ Դուք ինչ գիտեք դրա կյանքից։ Առանձնապես ոչ մի բան։ Ինչ է, արտասովոր բան պիտի լինի նման խեղճ ու գրակ կնոջ կյանքում։ Անմակարդակի մեկն է էլի։ Ախր ընդհանրապես Ռուբենին համապատասխան չի։ Տղաս չի կարող դրա նմանին կողքին լինել։ Չեմ կարծում, որ Ռուբենը ձեզ հետ համակարծիք ա։ Ամեն դեպքում ես թույլ չեմ տա, որ տղայիս կյանքը ինչ-որ մի թափթփուկ փչացնի։ Դրա նման մեկը արդեն մեր ընտանիքին մեծ ցավ ա պատճառել։ Լավ չհասկացա, ինչ նկատի ունեք։ Դա շատ տխուր պատմություն ա, ես չեմ ուզում դրա մասին խոսել։ Ամեն դեպքում Հասմիկ, ինչ գնով էլ ուզում ալինի, ես չեմ թողնի, որ մյուս տղաս էլ Անուշի ձեռքը ընկնի։ Հույս կարող եք ինձ վրա դնել։ Ուժերիս ներածին չափով կօգնեմ ձեզ։ Ինձ նույնպես նրանց կապը դուր չի գալիս։ Ստացվում է, որ Ռուբենը սիրում է իր եղբոր ենթադրյալ սպանողին։ Խեղճ աղջիկ, չգիտի էլ, ում է սիրահարվել,
նույնն էլ Ռուբենը։ Սիրում է այն կնոջն ու մատում էր ամբողջ հոգով։ Դաժան պատմություն է։ Միևնույն է, վաղթ է ուշ կբացահայտվի ճշմարտությունը։ Ինչով կարող եմ ես դեպքում ես օգնել այս մարդկանց, Տեր Աստված։ Կարծում եմ Հասմիկը ճիշտ է։ Անուշին ու Ռուբենին պետք է բաժանել իրարից, հանուն իրենց բարորության։ Չեմ կարող ձեռքերիս ծալած նստել։ Պաստորեն երկու ընտանիք կործանման եզրին են, մեջտեղն էլ մի անմեղ երեխա։ Մեր սիրո կենացի Անուշս։ Դե քանի որ ես մեքենայով եմ, ես չեմ խմի, բայց իմ փոխարեն դու խմի, լա։ Ընդհանրապես չես խմելու։ Մի քիչ։ Մի կո։ Բայց ես էլ ավել չեմ խմի, որովհետև գիտես ինչ արինեմ, եմ շատ եմ խմում։ Չեմ ստիպի։ Չեմ ստիպի, որովհետև այսօր մենք իրար լիքը գործ ունենք անելու։ Ռուբ, մտածում եմ, կարող է դու սկզբում առանձին գնացման մոտ հետ խոսաս, նախապատրաստես իրան, նոր ես կամ։ Էլի սկսեց իրան, ի՞նչ նախապատրաստել, ինչի համար։ Քեզ հետ որոշել եմ ես ամուսնանալ, ոչ թե մայրս կամ մեկ ուրիշը, դրա կարիքը չկա։ Լսի Անուշ, կարող է փոշմանելս ու էլ չես ուզում հետս ամուսնանալ, հմ։ Ինչ ասես դասպան։ Դու գիտես, որ աշխարհում ամենաշատը ես իմ ազմամ քո հետ ամուսնանա, որ մենք միասին երջանիկ լինենք, բայց չգիտեմ, ոնց եմ ինձ պահելու ձերանց մոտ, օրինակ ինչ եմ ասելու մամայիդ, երբ հարցնի, ինչով եմ զբաղվել, մինչև քո հետ ծանոթանալը։ Դե, չգիտեմ, գյուղիդ կյանքից կպատմես։ Մակարես պատմելու բան չունեմ համարյա։ Ան, ես քո մասին մենակ գիտեմ, որ քաղաք ես եկել աղջկատ փնտրելով, մեծ կյանքի մյուս մասը ինձ անծանոթ է, ու ես քեզ չեմ ստիպում, որ մորս էլ ինչ-որ բան պատմես քո կյանքի հետ մոտ մասերից, հենց որ հանգիստ է։ Ուրեմն արի պրոբլեմ չստեղծենք, որովհետև լիքը տարբեր թեմաներով կարելի է խոսել, տեղում կհասկանանք, լավ, հասկացանք իրար։ Այ մենակ ինձ մի բանա շատ հետաքրքրում են առաջի օրը, որ մենք հանդիպեցինք, դու որտեղից էիր գալիս, ուր էիր գնում, ինչի էր տենց վախեցած։ Ասում ես Աննա Անուշը, հա։ Այո, այո, լիլի, Անուշ, Անուշ, ես էլ քո նման այդտեն զարմացա։ Հիմա իսկ դու վստահ ես, որ այդ Անուշը նույն Անուշն է, որ ծանոթացել էր Ռուբենի հետ գյուղում։ Չգիտեմ, չգիտեմ լիլի, զուգադիպությունները շատ են։ Չէ, չի կարող պատահել։ Լսի լիլի, ես են նույն կիննա, որ Ռուբենի հետ են գեղի հյուրանոցում էր։ Լուրջ ես ասում։ Հա, բայց ինչ ունեմ խապելու, ասում եմ, այդ նույն կիննա։ Հավատը չի գալի, բա դա ինչ անում ստեղ։ Չգիտեմ, այդ գյուղերից մարդ հավաքելու ժամանակ ինքն էլ է հետներն եկել, ես շատ գիտեմ ինչ իմ անում։ Քեզ ինչ եղավ, լիլի։ Գիտես հեմա, մտածում եմ, եթե դա նույն Անուշն է, ուրեմն մի խաղ ուզում է խաղար Ռուբենի գլխին։ Ինչ խաղ։ Դե նայ, Ռուբենը պատմում էր, որ այդ աղջիկը անսպասելի թողել ու գնացել է, չէ։ Ու հիմա էլ անսպասելի հետ ա վերադարձել, այդ ոնց հասկանանք։ Դա ուզում ա Ռուբենի փողերը իրանով անի։ Չէ լիլի, իրանք զրիվ պատահական են հանդիպել, եթե այդ Անուշը Ռուբենից շահ ունենար,
Ապա չեր թողնի ու գնար, կգնար Ռուբենին կփնտրեր։ Իսկ ինքը գնացել է ուրիշի տանը հավաքարարությունը արել։ Ինչ արել? Հավաքարար աշխատել։ Ռուբենի ընկերոջ տանը, կինը ասեց։ Հենց այդտեղ էլ պատահական իրար նորից հանդիպել են։ Ու Սիրո կրակը բռնկվել է։ Եթե դա հայտնվեց ստեղ, ուրեմն Էմման ամեն ինչ կիմանա։ Չէ, թափառական շուն։ Դու չես կարա ինձնից խլես իմ դիրքն ու փառքը։ Իմ ձեռքերով քեզ կխեղդեմ։ Ալփի։ Յա Էրիկ, ես ինչ բանա բարձունքից իջել ես ու որոշել ես հետս խոսաս։ Կարայի չխոսայի եթե։ Եթե ինչ։ Ալփի լինան շատ վատ, չգիտեմ ինչ է եղել, բայց ես իրան կյանքում այդ վիճակում չէի տեսել։ Գնա մի օգնություն ցույց տուր, հանկարծ բան չլինի։ Լինային ինչ ա եղել, կեսորին շատ լավ էր։ Չգիտեմ, բայց փակվել ա սենյակում ու դուռը չի բացում, պապայիդ առաջ էլ չի բացում։ Լավ, մերսի Էրիկ, գնամ տեսնեմ հիմա գլխին ինչ ա վերել։ Հուսով եմ սառույցը հալվեց, հիմա հետս գոնեմ երկու բառ կխոսաս տեսնելուց։ Ալփի, լավ ա, երբ մարդ ճանաչում ա իր սահմանները, տենց ավելի ճիշտ ա։ Ինչ ուզում ես խոսա Էրիկ, մեկա մենք շարունակելու ենք ընկերություն անենք, հիմա ես քո կարիքը ավելի շատ եմ զգում։ Որտեղ էիր Ալփի։ Դե Դե ընկերուս հետ գյուղից որոշել ենք Երևան գալ աղջկաս գտնելու։ Փողջունենք ու պատահական մեքենա նստեցինք։ Վարորդը շատ վատ մարդ դուրս եկավ։ Տարավ մեզ ինչ-որ հեռու նկված տեղ ու ուզում էր մի խոսքով չմանդրամասնեմ, կարևորը հաջողվեց փախնել ընդեղից։ Լավ էր, մի շարունակի պարզ։ Հիմա հասկացա ինչ է իր այդ վիճակում։ Բայց որ տականքը ձեռս անգել հանկարծ որ բռնեցի։ Դե իսկ հետո քո հետ ծանոթացա։ Հետո էր պատահական հյուրանոցում ընկերուհուս տեսա Սոնային ու հետո որոշեցիր ինձնից փախնել։ Չէ, Ռուբ, չեմ փախել քեզնից։ Ես ուղղակի գնացի իմ նպատակի հետևից։ Համեն ես այն ժամանակ քեզ լավ չէի ճանաչում, ես չգիտեի դու ինձ կօգնես թե չես օգնի։ Լավ, բայց քան ժամանակ ուր էիր։ Ընկերուհիս մեկի հետ էր ծանոթացել։ Գյուղից վարձու աշխատողներ էին տանում իրանց դաշտերում աշխատելու։ Որոշեցի ես էլ իրանց միանալ, դե որ մի քիչ փող աշխատենք։ Բայց ավելի լավ էր չգնայի։ Հա, դաշտում աշխատելը դժվար բան է, բայց դու գյուղում ես ապրել, պիտի որ քեզ համար այդքան էլ դժվար չլիներ։ Ես աշխատանքից չեմ վախենում, ուղղակի շատ ստորացնող պայմաններ էին։ Ճորտերի պես էին վերաբերվում։ Օր ու գիշեր գրոշների դիմաց աշխատացնում էին։ Չեմ հասկանում, ես որ դառնա, որ մարդկանց հետ տենց են վարվում։ Այդ դաշտերը ո՞նց սեփականությունն էր։ Չգիտեմ։ Կարևորը այնտեղից էլ փախա։ Ուղղակի Սոնայի մասին եմ մտածում։ Ինքը չկարողացավ այնտեղից իմ հետ փախնել։ Շատ եմ անհանգստանում իր համար։ Սոնայի մասին արդեն այնքանը պատմել, որ ինձ թվում է մենք ծանոթ ենք շատ լավ։ Դրանից հետո իրանից լուր չունեմ։ Սոնա շատ բան արել իմ համար։ Ես շատ կուզեմ առաջին հնարավորության դեպքում իրան օգնեմ։ Անուշ, բայց ինչ ինձ ավելի շուտ չէիր ասում, որտեղ են գտնվում այդ դաշտերը, ինչ են ձեր հետ արել, ոնց են վարվել։ Ավելի շուտ ասեիր, կփորձեի այդ աղջկան մի բանով օգնել։ Բայց դու իսկականից կօգնեիր։ Անուշս, քեզ համար ես ամեն ինչի եմ պատրաստ։ Դու մենակ ինձ տեղ ասա այդ հողատարածքի։ Տեղը չգիտեմ որտեղը։ Մենակ այդ աշխատացնողի անունն է մոտ տպավորվել։ Այն էլ ինքը միշտ չէր, որ ընտեղ էր լինում։ Բայց որ գալիս էր, իսկական դժոխք էր դառնում։ Անունը ասա։ Բայց այդ քեզ ինչ պետք ա դառու, այդ անունով 100 հոգի ուրիշ մարդ կլինի։ Ոչինչ, դու անունը ասա։ Լիլի էր անունը, 30-նանց գեղեցիկ, բայց շատ դաժան կին էր։
Մի խոսքով Լիլիա անունն է։ Դու ինչ եղավ, Ռուբեն։ Լիլիա։ Լիլիա։ Անուշ, մենք էլ տենց հողատարածքներ ունենք, որտեղ վարձու աշխատողներ ենք բերում։ Դա մորը սեպականությունն է, որը պիտի իմ տնօրինության տակ անցնի շուտով։ Ու այդ գործերով զբաղվում է Լիլի անունով Նիկին, ով եղբորս կինն է։ Պապ, պետք չէր իմ համար այդքան անհանգստանայիք։ Բալես, ոնց կարայի չանհանգստանայի, զգուշ լինելը չի խանգարում։ Ու հենց հիմա մի հատ բացատրի, ինչի համար ես Ռուբենես տուն գնացել։ Պապ, դպրոցում աշխարհագրությունից հետազոտական աշխատանքներ էին տվել, ես էլ շուտ պիտի անեի, դրա համար գնացի Ռուբենես տուն, որ ինձ օգնի, մենակ ինքը կարար օգներ, ինչ որ վատ բան կա դրա մեջ։ Չէ, վատ բան չկա, բայց կարայր ասեր տիկոն քեզ տաներ։ Դե հիմա տենց ստացվեց, պապ, բայց կարևորը ես տանեմ ու իմ հետ ոչ մի վատ բան չի եղել։ Համել մամային SMS էի գրել, որ ուր եմ գնում։ Արևս, կարայր, չէ, զանգեիր Ռուբենին, ճշտեիր, տաննա թե չէ։ Տանը չէր, չէ։ Չէ, բայց իրա մամայի հետ ծանոթացա, այնքան լավ կին էր, պապ։ Շատ ուրախ եմ, բայց կարաս բացատրես ինչ կարիք կար ինձ ստելու, Լինան ինչի՞ չէր ասում դու ուրես։ Պապ, Լինային դեռ չեմ տեսել, վերև չեմ բարձրացել։ Հա, մի հատ տես այդ աղջկա հետ ինչա կատարվում։ Հա, Էրիկ ասեց ինչ-որ վատ էր զգում իրան։ Հա, ես էլ դուրը ծեցում էի, չբացեց, ճիշտ ասած չուզեցի բացել, տամ մտածեցի աղջիկա մի բանից նեղվելա, ուզում ա մենակ մնա, մենք ճշտի ինչ ա եղել։ Լավ, արդեն գնում եմ։ Բայց ականջիդ օղարա, մյուս անգամ նման բան չկրկնվի։ Լավ, պապ ջան, բայց խնդրում եմ էլի, մի հատ ճպտա, քեզ սենց ջղան չի սազում։ Ոնց եմ սիրում քեզ, պապ ջան։ Դե լավ, ես գնացի, պակա։ Լինա, Լինա, բացի դուռը։ Լինա, ես եմ, բացի դուռը։ Լինա, Լինա, չբացես, գնալու եմ, ասեն գան, ջորդեն ես, դուռը բացի քեզ ասում եմ։ Լինա, լավ, Լինա, հետո ինձանից չնեղանաս։ Լինա, Լինա, լավ չես զգում, արևս ի՞նչ ա եղել, հիվանդ ես։ Հիվանդը դու ես։ Լինա, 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 ի՞նչ ա եղել կյանքս, Լինա, ասա։ Բան մի ասա, խնդրում եմ, բան մի խոսա։ Լինա, խնդրում եմ, խոսա մի բան ասա, Լին, Լինա։ Չէ, դու պատկերացնում ես, այդ Անուշը նույն Անուշն է, ում ես ծեծել եմ։ Լիլի, հանգստացի, հա, դու հիստերիայի մեջ ես։ Ես հիստերիայի մեջ չեմ, այդ դու ես ուղեղը տանջատել ու նստել։ Դու պատկերացնում ես ինչ կլինի, եթե դա Ռուբենին պատմի, որ առանց անձնագրի աշխատողներ ենք պահում, Էմայենն էլ սխալ փաստաթղթեր ենք ցույց տալիս։ Ինքը ոչ մի ապացույց չունի, հենց որ հանգստացի։ Բայց իր աչքի տեսածը կարա չէ պատմի։ Այդ պատմումը թող պատմի, ես գիտեմ իմ անելիքը։ Տենց ես արել էլի, որ քթի տակից թռավ։ Չեմ ջոգում, այ աղջի, ինձ ես մեղադրում, հա։ Հա, ուզում եմ, որ աչքի հետ բացես ու տեղիցդ շարժվես, ընդհանրապես հասկանաս, որ արդեն ժամանակն է իրավիճակը կառավարելու։ Այ խելոք, դրա համար պետք է իմանալ, թե ինչի դեմ պետք է դուրս գալ։ Ալո, հա, Ռուբեն ջան, բարև, բան ա եղել։ Լսի, Սոկրատ, ինձ լուրեր են հասել, որ մեր դաշտերում չգրանցված մարդիկ են աշխատում, հա։ Չգրանցված աշխատող,
Հետո՞ ա քեզ տենց ինֆորմացիա տվել։ Հիմա կարևոր չի ով ասել, դու ինձ ասա տեղյակ ես թե չէ։ Չէ, Ռուբեն ջան։ Մեր մոտ չգրանցված աշխատողներ չկան։ Դու շատ լավ գիտես, որ իմ մոտ ամեն ինչ չոտկի է։ Սոկրատ, այդ դաշտերում չի կարա նենց բան տեղի ունենա, որ դու դրանից տեղյակ չլինես։ Ու այդ ինֆորմացիան ճիշտ է։ Ասում եմ, չէ, Ռուբեն ջան։ Ես չգիտեմ այդ ինֆորմացիան քեզ ով ա տվել ու ինչի։ Բայց մեր մոտ ամեն ինչ 100% է, մենք օրենքը չենք խախտել։ Չենք էլ կարա խախտենք։ Լավ, Սոկրատ։ Բայց դու ամեն դեպքում մի հատ այս քանի օրը ստուգումներ արա։ Հասկացա։ Պետք եղավ սաղին տակն ու վերականեմ։ Լավ, լավ, Ռուբեն ջան, հասկացա։ Դե կապի մեջ։ Լավ։ Ասում էի, չէ՞։ Ախր ասում էի, որ դա պատմելու է ամեն ինչ։ Ռուբենը մեզ է հավատալու, թե իրան, աղջիկ ջան։ Ես էլ ասեցի քեզ, չէ՞, այդ հարցը կլուծեմ, ուրեմն կլուծեմ։ Չգիտեմ, Անուշ, հավատս չի գալիս, որ մայրս կարա փողի համար մարդկանց նա չհագործի։ Ռուբեն, կարող ենք տարբեր մարդկանց մասին ենք խոսում։ Հա, ուզում եմ հավատամ, որ կա էլ ինչ-որ մի հողատարածք, որի աշխատացնողի անունը Լիլիա։ Որ իմ անենսած պետքա տրամադրությունը տկցես, ոչ իման չէի պատմի։ Ու գիտես ամենասարսափելին որն է, Անուշ, որ կարող է պարզվի, որ դու իրոք մեր դաշտերում ես աշխատել ու հենց մեր մոտ ես այդ վերաբերմունքին արժանացել։ Իրոք շատ դաժան էր։ Անտեղ մարդկանց տորացնելն ու ծեծերը նորմալ երևույթ էր։ Ինչ։ Քեզ ծեծել են, Անուշ։ Բայց շատ քոքվածն ես, հայ հարիվ։ Չէ, իր հակնում մեկին լավություն անեի, իր ափսոս չէր են շորը։ Քո գործը չի մաքր վիճամուցս։ Ես լեզու ես առել, հա՞։ Հելենայի ով ա գալիս, վախենամ ես անգամ արածդ չմարսես։ Կամածա հեյվան, գնայնի հանին դե, շուտ արա։ Բասի էլ է, ես ուրս ենց վրազում, ու չէ գիտես, որ գնալու տեղ չունես, ենց որ ոտերի ձորմիտ ու, այդը սարի խոսալու բան կա։ Ես կո հետ ոչ մի տեղ էլ չեմ գա։ Լսի, ես է կո հետ խոսալու բան չունեմ, ես կո ունգերույին է պետք, Անուշը։ Քանի անգամ ասեմ, ես իրա մասին ոչ մի տեղեկություն չունեմ։ Ինչքան գիտես, այդքան է հերիք, առաջ ընգի։ Ասեցի չեմ գալիս ես ոչ մի տեղ էլ։ Կգաս, խելոք ես։ Թող, իչանձրու հիմար, հիմար իչանձրու ասը, իչանձրու ասում է։ Եէ, այն լալոշ, հելի դու, հախիս տեղից է խրտվիլակ։ Ճակում դեռ չեմ տեսա։ Ու նետես, բայց մտքերով նորը ուրիշ տեղես։ Ան, պատմածիցդ հետո տեղես չեմ գտում ու մինչև չպարզեմ այդ ամեն ինչ, այդ հարցերը չլուծեմ, չեմ հանգստանալ։ Ու նա գնա այդ հարցերով, իմ համար սկես մի ուրիշ օրը կգնանք։ Համայդ հետո մի ուրիշ օր կծանոթանանք։ Էլ նորից չսկսես, լավ։ Կանենք նենց, ոնց որ պլանավորել էինք։ Հիմա կմտնենք այս խանութից, քո համար մեր շատ սիրուն շորի կառնենք,
Սիրուն կհակնվես ու կգնանք մերոն զարմացնելու։ Բայց ինչ ես պատրաստվում հետո անել։ Դե կգնամ տեղում արդեն պարզ կլինի, կփորձեմ նախ Սոնային գտնել, հետո կհասկանամ։ Սոնան քեզ շատ բան կարա պատմի։ Մնում ապացույց եմ, գիտես, որ ապացույցից ձեռքից ոչ մեկ չի բացվում։ Աստորեն, դու տենց վայրի էլ մնացիր, հա, չսովորեցիր ստեղի օրենքներին, բայց բան չունեմ ասելու, լավ հումորի զգացում ունես, բայց այդ շորը ափսոս էր, ահագին փող էի տվել։ Կարա իր նեղություն չքաշեիր, քեզնից ոչ մեկ շոր չէր խնդրել։ Բայց շատ մեծ սխալ ես գործում, գիտես, կյանքդ կարա իր միլիովին փոխեիր, եթե այդքան կոտոշաբոր չմնեիր իհարկե։ Ինչ էր փոխվելու։ Էջ, օրինակ կարայիր կնիկս դառնայիր։ Չնայցնա ինչ չի, որ հիմա չես ուզում, ասա լավ, ասա էլ մի համաչի։ Մի կերպ համակերպվի, որ ես քո կնիկը չեմ։ Լավ, ամեն ինչ իր ժամանակին։ Իսկ հիմա ասենք մեր ոչխարներին, ասա տենամ դու ու ընկերուհի Տանուշը, ինչի եք որոշել, որ պետք է ստեղ գաք գործանեք, հա։ Ես Անուշի մասին չեմ խոսալու։ Չես խոսալու, հա։ Լավ, ես կխոսամ։ Դու գիտեիր, որ Անուշը կապվել է ստեղի հողատերերից մեկի հետ, հա։ Ինչ։ Հիմար, քեզեն, որ վաղը մյուս օր կարող է ստենդը նստի ու ինչ ասես խոսա, ու պատմի թե դուք ոնց եք անցկացրել ձեր կյանքը ստեղ, ու դրանից հետո համ ես, համ դու կկործնենք մեր աշխատանքը, ու էթելը լավագույն դեպքում, եթե մի քիչը խորացան, կարող է ես ու դու հայտնվենք բանտում։ Լսի այ անխելք, ես չեմ ուզում քեզ վնաստամ, կամ ցավ պատճառեմ, բայց Անուշին պետք է կանգնացնել, իրան ասա, որ իրա սիրացի հետ յանտա է ստեղերից։ Դու չես հասկանում, որ ես ուզենամ էլ Անուշի հետ չեմ կարա կապնվեմ ես չոլում։ Ինչ ես հա Անուշին բերում ջանիս կապում, ինքը իրա համար ֆրֆռում է, ես իրա տեղը պիտի պատասխանտամ։ Չնայած շատ լավ կլինի, գոնե մեկը կկարանա հախիցդ գա։ Ես փասափուսը հավաքի, հեսա կգամ կգնանք։ Ինչո՞ւ ես ուզում ինձ տանես։ Ավելի ապահով տեղ։ Ինչոր ես չլինամ, բայց հուսամ ամայ դուրը կգա։ Դու գիտես ես ինչ հպարտությամբ ու ինչ բարձր գլխով եմ քեզ իմ հարազատներին ներկայացնելու։ Այ։ Ինչ ես դու ես կան սիրում Անուշ։ Այս տականքը երևի որոշել է գլխիս մի խախխահա։ Մեկա Սոկրատ, ծոծրակը կտենաս, բայց ինձ քո գրկում չես տանը։ Ավելի լավ է նորից բանտ վերադառնամ, քան քո ձեռը ես տարապեմ, տականք։ Վայ Լինա, գիտես ինձ ոնց վախացրիր։ Հա, բայց ինչ կարո՞ տեղ վախենալու։ Լինա, ձեռքերիս մեջ ուշ կթամարյա գնում են, ասում ես ինչ կար վախենալու։ Լավ, սյո, փակում ենք եթե մանալ, չեմ ուզում խոսեմ այդ մասին։ Լինա, ես երեխա չեմ։ Ասա տենամ, այդ մի կան քեզ ինչ ա տվել։ Շատ լավ գիտեմ, թե դա ինչ էր օգտագործում։
Դես ինչ ես դու իմ ասի միշտ այնց վատ կարծիքի։ Կներես լինա, հիմա կարող ես էլի նեղացնեմ, բայց վիճակըդ վիճակ չէր, հազար բան անցավ մտքովս։ Ես երթվում եմ, ուղղակի մի քիչ գարաժուր եի խմել ու վսյո։ Լինա, գարաժիրից տենց չեն վատանում։ Հա, ես էլ թունավորվել էի, խիչի լինու։ Լավ, ուրեմն պապային կասենք բժիշկի կգնա։ Գիժես, ինչ բժիշկ, եթե ձերոնք իմանան, որ ես խմել եմ, մի րոպե անգամ ձեր տանը չեմ պահի։ Մամատ որ առաջին ինձ տնից դուրս կհանի։ Լինա, ինչ ես խոսում, մաման քո հանդեպ տենց բան չի անի։ Այ, էլ մի մոռացար են գիշեր ինչ արեց, մամատ ինձ միշտ էլ չի սիրել։ Չգիտեմ, էլի եմ ասում, ձեռը ճարը լինի, ինձ հաստատ տենից դուրս կհանի։ Ինքը մտածում է, որ ես քո վրա վատ ազդեցություն եմ թողում։ Էլ մի չափազանցրու լինա, այդ գիշեր պակաս օինել մաման իմ գլխին չբերեց։ Հա, բայց եթե առիթը գա արփի, իրան քեզ հաստատ տնից դուրս չեն հանի, որովհետև դու իրան ծերեխել ես։ Իսկ ես որբ եմ արփի, իմ ծնողները մահացել են, ես անտեր եմ։ Սուս մնա լինա, տենց բան չի կարա լինի, եթե դու գնաս ես կմեռնեմ։ Լուրջ, կպաշտպանես ինձ։ Ի, բա ինչ կանեմ, դու իմ քուրիկն ես, խելառս։ Օխ, ինչ լավ է, մի հատ էլ պաշտպան ունեմ։ Ես քեզ շատ եմ սիրում նին, մենակ թե իմ հետ մի կռվի։ Բա ինչ պիտի արվի, ես որ չեմ ուզում իմ փողից զրկվեմ։ Շեֆ, Վալոդը աշխատող կենանիքից մեկին ռուզավիկով խփել է։ Խի արա։ Շատ իմանամ։ Դու այես, բա ինչի համար են ձեզ փող տալի, հը՞, ոս ես չեպեն էր բերեք գլխիս, հրա ով է եղել որ։ Շեֆ, խոս արա։ Սոնա։ Սոնա, ոչ իմ եղել։ Չէ, ուստե սպասի միջև գնք։ Արփին եկել եմ։ Հա, իրասենյակում եմ։ Ինձ համար թե սարքի ու բերվերև։ Բայց ձեզ մարդ հասպասում։ Ով։ Մի տղամարդ։ Աղջիկ ճան, դու թեր հասես, հարցում եմ ով ու որտեղ։ Չգիտեմ ով է, բայց աշխատասենյակում եմ։ Հիմա ես չհասկացա, թե եփեմ, թե չեփեմ։ Ինչ ա եղել, Հակոբ։ Ինչ ես առանց զանգելու եկել։ Ինչ ես բարկանում, Գեղեցկուհի։ Չես շիսած։ Բարև։ Մեծ հույսեր ունեմ, որ շատ կարևոր բան ունես ինձ ասելու, որ այսպես եկել ես իմ տուն։ Հա, շատ լուրջ է։ Դե ասա, լսում եմ։ Խոսքս են կնոջ մասին է, ում համար պիտի փաստաթղթեր դասավորեի։ Հա, Անուշի, հետո։ Հետո են, որ դու ինձ խաբել ես, Ասմիկ։ Ինչ ա նշանակում հետո են, որ դու ինձ խաբել ես, Ասմիկ։ Ձև էլ մի թափի, որ ոչ մի բան չես հասկանում։ Էդ ուզում էիր իմ միջոցով կեղտոտ գործերը տանեիր, հա։ Ես իսկապես չեմ հասկանում, ինչ նկատի ունես։ Էդ Անուշը իրականում Բաբայանը, ու ինքը քո հարազատ քույրն է։ Որով խնդրում եմ, մամա հետ ինձ մենակ չթողնես, լավ։ Լսի Անուշ, ես քեզ ոչ հիմա, ոչ էլ երբևէ մենակ չեմ թողնելու, այդ հիշի։ Ռուբեն։ Ջան, բարև, ոնց ես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մամ ջան, Անուշ, են կինու մասին քեզ այդքան երկար պատմել եմ։ Նայ, իր ողջ գեղեցկությամբ ու հմայքով հիմա մեր առաջ կանգնած։ Ու են կինն է, ում հետ պատրաստվում եմ ամուսնանալ, Անուշն։ Բարև ձեզ, չգիտեմ որ հյուրերուն։ Դու
դու իր համար շնչավոր առարկա ես, նենց հերթական փողոցայինը։ Ռուբեն ինձ պատմեց, թե ինչեր են կատարվում գյուղում։ Ես ամեն ինչ ճիշտ եմ պատմել։ Ես ապացույցներ ունեմ, ես կարող եմ իմ ասածները ապացուցել։ Իսկ ոնց։ Իմ ընկերուհին Սոնան մինչև հիմա անտեղ է, մենք միասին էինք ընդեղ։ Ինչ պետք է արեք բժշկուի, փրկեք, ոնց ուզում եք։ Մեր շրջանային հիվանդանություն արյուն որտեղ ես, պետք է տանեն քաղաք։ Ես կտամ արյուն։ Ստեղա ձեր ընկերուհին։ Ստեղ էր Սոնան, որտեղ է հիմա։ Ան, վստահ ես, որ ստեղ է եղել։ Ու մինչև երբ ես պատրաստվում ստես։